Պարոն Փաշինյան, դուք ոչ միայն այսօր, այլ միշտ բարձրաձայնել եք, որ մամուլը ազատ է, քիչ առաջ նաև դրա մասին խոսեցիք, ազատ է այսօր այնպես, ինչպես երբևէ չի եղել, բայց պարոն Փաշինյան, հենց քաղաքացիական հայցերով, քրեական վարույթներով է իշխանությունը փորձում ճնշել մամուլին, եւ եթե իմ խմբագրի հետ կապված դուք խոսեցիք, եւ եթե փորձագետները, որոնք մի տարի շարունակ այսպես փորձաքննել են այդ խմբագրականը եւ որևէ կառչելու տեղ չեն գտել եւ որոշել են դա քրեական վարույթը կառչել, ուրեմն դրա հիմքերը իսկապես չկան, եւ եթե մենք վստահենք, որ եթե լիներ հիմքեր, կկառչեին փորձագետները անպայման դրանից։ Եւ նախկինում դուք խմբագիր լրագրող եք աշխատել եւ ձեր որակումներում բավականին կոշտ եք եղել, անվանումներ եք տվել մարդկանց եւ դրա համար ձեզ կարծես թե հոդվածների համար չեն դատապարտել եւ արդյոք եթե հիմա աշխատեիք այս պայմաններում, վստահաբար ձեզ կդատապարտեն։ Հաջորդ հարցը, պարոն Փաշինյան, վերաբերվում է այն համաժողովին, որին դուք օրեր առաջ մասնակցել եք Արցախի, արցախցիների վերաբերյալ։ Այնտեղ դուք ասել եք, որ արցախցիները պետք է Հայաստանում տնավորվեն, որ ձեր ձեռնարկելիք անելիքների մասին եք խոսել, բայց այն գումարը, որը իշխանությունը տալիս է արցախցիներին, բավական չէ, դա մարզերում թեկուզ տուն գնելու, տնավորվելու համար։ Արցախցիներին կարող եք ասել, երբ նրանք տուն կունենան, եւ միշտ դուք եւ պաշտոնյաները միլիոններ պարգևավճարներ եք ստանում, նրանք չեն կարողանում անգամ տան վարձի հարցը լուծել։ Նաև խոսել էիք արցախցիների նկատմամբ հոգատարությունների մասին։ Օրեր առաջ իրավապահները 5 երեխաների ներկայությամբ արցախցի զոհված արցախցի կնոջ են ձերբակալել։ Սա արդյոք հոգատարություն է արցախցու նկատմամբ։ Գիտեք, որևէ, ես գիտեք տեղյակ չեմ, ով ում է ձերբակալել, ես ընդհանրապես եթե կարծիք կա, որ ես բոլոր ձերբակալություններին տեղյակ եմ կամ, այսինքն հիմա նույնիսկ մամուլում չեմ տեսել դա, բայց ես ուզում եմ ասել, ես բացառում եմ, որ առանց հիմքի որ մեկին ձերբակալեն։ Հասկանում եք, այդ ինչ մտածողություն է ընդհանրապես։ Այսինքն Ղարաբաղում ծնվելը անձեռնմխելիություն է, Իջևանում ծնվելը անձեռնմխելիություն է, երեխա ես չգիտեմ, ես տեղյակ չեմ, բացարձակապես չգիտեմ ինչի մասին եք խոսում, ընդհանրապես տեղյակ չեմ։ Երկրորդը, ես վատ լուր ունեմ ձեր մասին։ Ես իմ լրագրողական գործունեության համար դատապարտվել եմ, դատապարտվել եմ։ Դատավճիռը օրինական մտել է ուժի մեջ, առաջին ատյան, վերաքննիչ, չեմ հիշում վճռաբեկով անցել է, թե չի անցել։ Եւ էլի լրագրողներ դատապարտվել են։ Ինչ վերաբերվում է, այսինքն ես չգիտեմ որևէ, ինչ վերաբերվում է քաղհայցերին, հիմա եկեք պարզ նայենք։ Դուք գրում եք, որ ես իմ կաբինետում ինչ որ այլ բաներով եմ զբաղված աշխատակցի հետ։ Եթե ես դրան կոշտ չարձագանքեմ, ասենք եզրակացնելու եք, որ նախ այդ նախ ինձ մի կողմ դնենք, չէ՞։ Այսինքն մյուս կողմում կին ա, չէ՞։ Մյուս կողմում կին ա։ Նախ իրա պատվի եւ արժանապատվության հարցը կա։ Եթե դրան արձագանք չլինի, ասենք դուք չեք ասելու, հա, հա, Կաթողիկոսի մասին ես չեմ ասում, ես ապացուցում եմ։ Ձեր թերթն ա գրել։ Ձեր թերթն ա գրել ու չեմ հիշում, որ դատի են տվել։ Ձեր խմբագիրը մի հատ 25 կիլոմետրանոց հոդված ա գրել Կտրիչ Ներսիսյանի եւ իր ընտանիքի աղջկա, կնոջ եւ այլնի եւ այլնի մասին։ Կտրիչ Ներսիսյանը ինչի դատի չտվել։ Հա, որովհետեւ այնուամենայնիվ ինչ որ մի բան դրա տակ կա։ Ես չեմ կարա դա հանդուրժեմ, ես էլի եմ ասում։ Ստեղ մենակ անձնական խնդիր չի։ Սա նաև պետության հարց է։ Ի վերջո նախ աշխատողի արժանապատվությունը, երկրորդն է պետության արժանապատվությունը։ Այսինքն դուք ում հետ եք շփոթել ինձ։ Ինձ թվում է դուք ինչ որ մեկի հետ ձեր շրջապատից, շատ մոտիկ շրջապատից, ես ասում եմ, այդ ձեզ անձամբ չեմ ասում, այլ ասում եմ նրանց, ովքեր այդպիսի բաներ ինչ որ մեկի հետ շփոթում եք, ձեր շատ-շատ մոտիկ անձնական շրջապատից։ Ես թույլ չեմ տա։ Ես թույլ չեմ տա, որ նման բաներ տեղի ունենան։ համար։ Բայց ես այսօր լուր ծանուցում ստացա, որ դատարանը բավարարել արդեն, էլ ճնշումը ո՞րն է։ Այսինքն փաստը կա արդեն։ Այսինքն հայցը բավարարված է, էլ ինչ ճնշում։ Եվ արցախցիների Եվ համաժողովը հարգելիս տեղի է ունեցել ուղիղ եթերում, ուղիղ եթերում։ Մենակ 3 րոպե, 4 րոպե, 5 րոպե է ընդհատվել, մինչև իմ ելույթից անցում է կատարվել, բոլոր հարցերի պատասխանները այնտեղ տեղում տրվել են։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։